Ու գլուխս պտտվեց, սրտխառնոցը սկսվեց, թունավորում էր։ Անմիջապես զանգեցինք շտաբօգնություն։ Այս գանգատները լրջորեն անհանգստացրին ոչ միայն Նինա Վահրաջյանին, այլ նաև նրա ընտանիքի անդամներին, քանի որ ինքնազգացողության վատանալուց հաշված րոպեներ առաջ դիկին Նինան պատոյացված պոմիդոր էր կերել։ Անմիջապես զանգահարեցին շտաբօգնություն և նրան տեղափոխեցին հիվանդանոց։ Արդեն 3 օր է տիկին Նինան հիվանդանոցում է, բարեբախտաբար թունավորում է, բոտուլիզմի հարուցիչ չի եղել և հիվանդ տարակապակինվել է։ Տիկին Նինայի դեպքը բացառիկ չէ, Ալավերդու բժշկական կենտրոնում հունվարի կեսերից սկսած պատոյացված ընդամթերքից թունավորման բազմաթիվ դեպքեր են գրանցվել։ Շատ են փակել, վերջի մի բան կաներ, բացեցի են էլ ափսոսով, իզուր էլ կերա։ Խորհուրդ կտամ մեր բնակիչներին, ոչ մի պահածո չփակեն, շատ վտանգավոր է, ավելի լավ է ամառը թարմոտեն, պահածոներ չփակեն։ Թերապևտ Գո Հարաբելյանը չի հոգնում կրկնել, որ մարդիկ պատոյացված բանջարեղեն չօգտագործեն։ Նախ դա շատ վտանգավոր է, բոտուլինը համարվում է ամենաուժեղ թույնը և օրգանիզմից շատ դժվար է հանել այն։ Բոտուլիզմի դեպքերում հազվադեպ է հնարավոր լինում փրկել մարդուն։ Ինչքան էլ մաքուր լվացվի բանջարեղենը, հնարավոր է, որ հողի մի մասնիկ անցնի սննդի մեջ։ Բացի այդ, պատոյացված բանջարեղենը իր մեջ ոչ մի վիտամին չի պարունակում։ Դրա փոխարեն մեր օրգանիզմին անհամեմատ օգտակար է թեկուզ քիչ քանակությամբ, բայց թարմ մրգերը, բանջարեղենն ու կանաչեղենը։ Իսկ եթե կան մարդիկ, որ օրինակ շատ են սիրում մարինացված պոմիդոր, բժշկուհին խորհուրդ է տալիս գնել այն խանութներից, քանի որ գործարանային պայմաններում դրանք ավելի անվտանգ են պատրաստվում։ Տիկին Նինան, որ հաստատ որոշել է, այլևս ոչ մի պահածո։ Ոչ մի բան չեմ փակելու, ոչ մի բան, բացի սոկերից, կամպոտներից, ոչինչ չեմ փակելու։ Ինֆեկցիոն բաժանմունքն այժմ տեղակայված է ծննդատան շենքում, քանի դեռ բժշկական կենտրոնի վերանորոգումը չի ավարտվել, հիվանդներին այստեղ են ընդունում։ Պայմանները հեռու են Բավարիա լինելուց, սակայն տնօրենն ասում է, որ դա երկար չի տևի։ Շինարարները խոստացել են սահմանված ժամկետում մինչև այս տարվա հոկտեմբեր ամիսն ավարտել շինարարությունը։ Դրանից հետո գլխավոր մասնաշենքի մի հատվածում ըստ նախագծի կտեղակային ինֆեկցիոն բաժանմունքն առանձին մուտքով նոր բուսարքավորումներով։ Ինֆեկցիոն բաժանմունքը տեղակայվելու է հիմնանորոգող մասնաշենքի 3-րդ հարկում, որը որ լինելու է վերջին ժամանակակից այն տարահիգենիկ պայմաններին համապատասխան։ Բոլոր նորմատիվների համապատասխան ունենալու ենք նոր ինֆեկցիոն բաժանմունք և գույքով և սարքավորումներով։ Սակայն Ալավերդու բժշկական կենտրոնը կարիք ունի նաև նեղմաստան գիտացված վարակաբանի, որի պարտականություններն առայժմ կատարում են երեխաների դեպքում մանկաբույժը, մեծահասակների դեպքում թերապևտը։ Ըստ Ստեփան Մոսինյանի, նման հիվանդությունների բուժման մասով խնդիրներ չեն առաջանում։ Այնուամենայնիվ, առողջապահության նախարարության հրատապահանջվող մասնագետների ցանկում նշված է այդ մասին, սակայն մինչ այժմ ոչ ոք չի դիմել։ Լինում են մարդիկ, որոնք որ աշխատանք են փնտրում, դիմում են առողջապահության նախարարություն, ըստ պահանջարկի իրենք իրենց ուղղորդում են։ Բայց ստեղ ամենակարևոր խնդիրը նաև, որ տվյալ մասնագետին նմանավան նրա ունեցած որակավորմանը համարժեք, տվյալ բուժհաստատությունը պետք է կարողանա նրան վճարել, անկախ կո ունեցած բազային ծավալի հնարավորությունից, անկախ կո վճարովի մուտքերի հոսքից։ Այս վերջին ժամանակներում չի եղել մի դեպք, ինֆեկցիոն դեպք, դա լինի թե մանկական, թե մեծահասակների մոտ, որ չկարողանանք բուժումը կազմակերպել, չկարողանանք սկզբից մինչև վերջ հիվանդին ընդունել բուժել և բոլոր հիվանդներն էլ դուրս են գրվել ապակինված։ Նատալիա Հուսյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։